Araríč, bovanda koikan datavor yirkanki, zoravor evhyunastun, agavor jamanakats irats, luso khavari tsovats kensaganats hamayni, zayn ghoganjats chemaran matats, Yesus Nazoretsi, shnor ogeshunj, chariats patavich janadir rabbi, surp vkayutyun, ter ropei tsankali u park Kristos. Բարի երեկո բարեկամներ, եթերում է Մեսրոպյան Այբենի գաղտնիքները հաղորդաշարի երկրորդ հաղորդումը և մեկ երկրորդ հաղորդումը մեր Անդրանիկ եթերից հետո վարում ենք Արցախի պետական համալսարանից և կանգնացենք նույն համալսարանի պրոֆեսոր Դադայանի ձեռամբ կերտված երեք հրաշալի արվեստի գործերի առաջ ու որոշեցինք երկրորդ հաղորդումը Անդրանիկ հաղորդումից հետո սկսել համալսարանից և ինչ գործեր են պատկերել է հեղինակը մեր տիրոջ խաչը որի վրա խաչվեց մեր մեղքերի թողության համար պատկերված է զինվոր Մեսրոպ Մաշտոցը որ այնքան մակրվեց, որ աստված իրեն ընծա ուղարկեց իրենով հայ ազգին և ամբողջ մարդկությանը Այբուբենը և բնականաբար հրաշք Մեսրոպյան Այբուբենը, որը իր երևույթայնությամբ անմահ է և քանի դեռ կա Այբուբեն կլինի հայ ազգ հետևաբար մարդկություն հողագնդի վրա։ Առանձնահատկությունները Այբուբենի որոշեցինք, խոստացանք և հաղորդաշարի խորհուրդն ու խնդիրն է պարզաբանել, բացատրել։ Հարմարության համար նպատակահարմար է անցնենք լսարան և դասախոսության մասնակից դարձնենք Արցախի հերոստադիտողին, ինչ է կատարում Արցախյան համալսարանում, ինչ է ուսուցանվում, ինչու է կոչվում հայոց Այբուբենը բնագիտական առարկա և մասնակից դարձնենք ձեզ Հայոց Այբենի գաղտնիքներին լսարանային պայմաններում։ Գնանք լսարան։ Չորս արվինք թվականին Մեսրոպ Մաշտոցին տրվեց իվերուստ Հայոց Այբենը։ Հայոց Այբենը դա տարերի Այբուբեն չի, դա գաղափարագրերի Այբուբեն է։ Եվ խորենացու հիշատակմամբ, որ մի աչ ձեր ոչ քուն, ոչ արթուն, քանց երազի մեջ, մի աչ ձեր կրեց Հայոց Այբենի տարերը և բացատրեց դրանց հանգամանքները։ Այսինքն Մեսրոպ Մաշտոցին, որը զինվոր էր, որը հասկացավ, որ զենքով չէ հաղթանակը և Աստծոց պարզապես խնդրեց, ճգնեց և այն չափ սրբացավ, որպես անձ անհատ, որ Աստված վստահեց և տվեց հավաքական գրավոր խոսքի համակարգը Հայոց Այբենը, Մեսրոպյան Այբենը, որի մեջ թաքնագրված են ոչ միայն հայ ազգի փրկության, համայն մարդկության փրկության գաղտնիքները։ Հայոց Այբենի տարերը որպես գաղափարագր էր։ Հայոց Այբենի տարերը ունեցել են անուններ։ Պողոս Պողոսյան լեզվաբանը, խոր մեծ գիտնական, դասախոս մեր Երևանի պետական համալսարանում, դուրս է բերել մատենադարանից տարանունները, այսինքն դեր Մեսրոպյան ժամանակվա մագաղաթների մեջ, որ տարին ինչ անվանբ են դիմում, տարը որպես անվանակիր, ինչպես մենք յուրականչյուրս։ Եվ ստացվել է արդյունքում առաստված եզակի աղոտք, երբ որ ընթերցում ենք տարանունները։
Ան արարիչ բնբովանդակ գնգոյություն։ Եվ կարդացում եմ հետևյալ կերպ. Ձայնավորի ձայնավոր առանձին իմաստներ են դրված. արարիչ բովանդակ գոյության դատավոր երկնքի զորավոր էություն ըստ հուն թագավոր ժամանակած իրաց լուսո խավարի զոհած կենսականաց համայնի ձայն հողանջած ճեմարան մտած Հիսուս Նազորեցի շնորհողե շունչ չարյած պատաղիչ ջանադիր ռաբբի սուրբ վկայություն Տեր րոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի։ Սա է Մեսրոպյան Այբենի տարանունները, սրանք են, որը ձոն է, աղոտք է, առաստված։ Եվ տարանունները հետագայում մեզ անչափ պետք կգան և կտեսնենք, որ ինչքան կարևոր իմաստությունների տեղ են ցույց տալիս։ Նախ ասեմ պատմական հետևյալ իրողությունը, որ մարդկությունը ունեցել է 12 համակարգված կանոնացված այբուբեն, սկզբունքորեն տարբերվող 12։ Միայն Հայոց Այբենն է, որ ունի հեղինակ, իդեմս Մեսրոպ Մաշտոցի։ Եվ Հայոց Այբենը նման չէ և չի վերցված որևիցե այլ տառաձևերից։ Եվ Հայոց Այբենի տառերը 1600 տարվա ընթացքում գաղափարագրեր, որպես Այբենի շարվածքի մեջ իրենց տեղը չեն փոխել։ Ան առաջի տառն է եղել, ուն 34, ին 21, ճն 19 և այսպես։ Եվ տառանունները, ուրեմն Հայոց Այբենի տառերը կարգաթիվ ունենալով հանդերձ ունեցել են նաև թվային արժեք։ Ուրեմն մի քանի օրինակ ցույց տանք, թե ինչ գիտություններ են թաքնագրված Այբենի մեջ և ինչ կերպ ենք դրանք կարողանում վերհանել, ընթերցել։ Երբ որ գրում ենք, ասենք, ոսկի բառը, ոն 24-րդ տարն է, սն 29-ը, կն 10-ին և ին 11 Այբենի մեջ։ Եվ որ գումարում ենք տարերի կարգաթվերը, ստանում ենք 79 ոսկի բառը։ Մենդելևի պարբերական հայուսակում 79-րդ տարը դա ոսկին է։ Պարբերական հայուսակի իդեպ օրինաչափությունը հիշեցնեմ ուղղակի, իմանալով որ չնայած գիտեք բոլորդ, կարգաթիվը ցույց է տալիս ատոմի կառուցվածքը, այսինքն ոսկու ատոմը կենտրոնում ունի 79 պրոտոն, որի շուրջ պտտվում են 79 էլեկտրոն։ Գրում ենք արճիճ։ Ներկագրական լեզու կոչվում է կապար։ Արաճը, իճը, կարգաթվերը տարերի գումարում ենք, 1-32, 19-11, 19, ստանում ենք 82։ Մենդելևի պարբերական հայուսակում 82-րդ տարը դա արճիճն է, կապարն է։ Գրում ենք արծը, արծ-ատ, արծնած, արծնապատ, արծն է արմատը, չէ, տարի, 1-32-14, կարգաթվերը գումարում ենք, ստանում ենք 47, Արգենտինում, պարբերական շարքում, արծ-ատ, գրում ենք սնդիկ, ստացում է 81, սնդիկը հիդրարգինյումը, 80-րդ տարն է, պարբերական շարքում։ Եվ երբ որ դիտարկում ենք, թե որ հնչյունը կարող էր մեկ նիշի ճշտությամբ շեղվել բարի պատմության բնաշրջության ընթացքում, ստացվում է, որ դն է, գն է, որ դարձել է դը, և բարեհունչ եզակի սնգիկ բար է ստացվում։ Մնացած տարերը, հնչյունները, մեկ նիշի փոփոխությամբ չեն տրվում, զսը, տարբերությունը զի սի 23 է կազմում և այլ և այլ։ Այսինքն, Հայոց Այբուբենի մեջ թաքնագրված են միջուկային ֆիզիկայի օրենքները։ 1869 թվականին է տրվել Մենդելեևին պարբերական շարքը, որը լրացնելու դեպքում ստանում ենք 118 էլեմենտ տարր, 118,
Ուրեմն 1869 թվականին մարդկությանը տրվել է պարբերական հայրենիքը։ 405 թվականին մեզ տրված այբենի մեջ այդ ամբողջը կա։ Մենք կարող ենք պարծենալ, ի դեպ։ Ստացվում է, որ գործ ունենք գաղափարագրերի մի այնպիսի համակարգի հետ, որտեղ թաքնագրված են բոլոր գիտությունները։ Չկա այդպիսի գիտություն, որ չլինի հայոց այբենում և չբխեցվի, և կան գիտություններ, որոնք թաքնագրված են այբենի մեջ, որի մասին մարդկությունը առ այսօր դեռ պատկերացում չունի, ալա որ զբաղված են մանր հարցերով։ Ուրեմն, ինչու 36 հնչյուն և տար, բացառությամբ են, 5-րդ տարը, որը արտարուց կարևորում ունի։ Երբ որ կարդում ենք հայտնությունը Հովանեսի, այնտեղ նկարագրում է հետևյալ, ասում է, «Եվ ես եղա հոգու մեջ, և տեսա Աստծոն, որը իր շուրջ բոլոր ուներ 24 երեցներ, Աստծո առաջ Աստված 24 երեց, իր առաջ 7 կրակներ են, դրանք Աստծո 7 հոգիներն են և 4 գազաններ». Երբ որ գումարում ես հայտնության մեջ տրված տեզերքի կառավարման պաշտոնյաների քանակը, դրանք իրենք 36 հոգի են պարզապես։ Երբ որ Հովանեսը ավետարանիչ ասում է, «Եվ Աստծո աչում կար դրված գիրք և կնքված էր 7 կնիքներով, ես չկարողացա բացել կնիքները և երկար լացեցի, մոտեցա մի հրեշտակ, բացեց կնիքները և բացատրեց նրանց հանգամանքները»։ Աստծո աչում ասում է, բայց մենք գիտենք, որ ավետարանում ասում է, «Քրիստոս գնաց բազմեց Աստծո աչում», չէ՞։ Այսինքն զբաղված էր այնտեղ, գիրք կար դրված, 7 կնիքներով փակված, Աստծո աչում դրված էր Մեսրոպյան այբենը, որ ունի 7 կնիք, դրանք 7 ձայնավորներն են, իեն այս պարագայում որպես ձայնավոր, նույնախորուրդ լինելու առումով։ Այսինքն միակ լեզուն է, որ առանց ձայնավորի 29 բաղաձայնով չես կարող որևիցե բառ կազմել։ Դրանք կնիքներն են։ Եվ ավելի խորքային իմաստ ու խորուրդ ունեն այդ 7 ձայնավորները, որի մասին կխոսենք ավելի ուշ, եւ որ ուսումնասիրենք հնչյունի լեզվի և կենսաբանության զուգահեռները մարդու։ Ինչ կերպ է հնչյունը ազդում մեր ներաշխարի, մեր առողջության, մեր կենսաբանության նկատմամբ։ Եվ երբ որ գրում ենք «Եդեմ», «Եդեմը», «Եդեմը» ինչ էր, դրախտի այգու անունն էր, չէ՞։ «Եդեմը» կարգաթվերը գումարում ենք, ստանում ենք 36, այսինքն գոյություն ունի աշխարհագրական դրախտ և գոյություն ունի ճանաչողական դրախտ, իմացական։ Այսինքն բավական է մտնել այդ իմացական դրախտի մեջ, Մեսրոպյան այբենի մեջ, դուրս հանել իմացությունները, գիտելիքները և այդ ամբորջը ծառայացնել այդ պտուղները իմացության, բարեկեցության, մարդկային կյանքի երջանկության համար, պարզապես։ Եվ որ ասում ենք «Հ այր» և «Մ այր», «Հ»-ն 16-րդ տարն է, «Մ»-ն 20-րդ, գումարը էլի կազմում է 36։ Շնորհակալություն դասավորման համար։ Արարիչ, բովանդակ գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, հագավոր ժամանակաց իրաց, լուսո խավարի ծովաց կենսագանաց համայնի, ձայն հողանջած ճեմարան մտած Հիսուս Նազորեցի շնոր օգեշունչ, չարյաց պատաղիչ ճանադիր Ռաբբի, սուրբ վկայություն, Տեր ռոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի։Արարիչ, բովանդակ գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, հագավոր ժամանակաց իրաց,
Հուսո խավարի ծված կենսականաց համայնի ձայն հողանջած ճեմարան մտած Հիսուս Նազորեցի շնոր օգեշունչ Չարյած սպատավի ճանադիր ռաբբի սուրբ վկայություն Տեր ռոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի Մենք շարունակենք Այբենի լուսաբանումը որպես բնագիտական առարկա, որպես բնական գիտություն։ Պետական համալսարանի, Արցախի պետական համալսարանի բանաստեղական ֆակուլտետում եւ պարզապես արցախցին մի օր 20 րոպեով կմասնակցի պետական համալսարանի դասախոսությանը եւ ձեր երեխաների հետ կմասնակցեք, թե ինչ են սովորում եւ ինչ են ուսուցանում համալսարանում եւ զուգահեռաբար ինքներդ կծանոթանաք Հայոց Այբենի մեջ թաքնագրված հրաշքների հետ։ Ուրեմն մարդ արարածը գործ է ունենում երկու մտածողության կերպի հետ։ Մարդկային մտածողության եւ աստվածային։ Աստծո գործերը պտույտ են, կոր են։ Տեզերքը պտույտ է, չէ՞, պտտվում է ամեն ինչ տեզերքում։ Միկրոաշխարը պտույտ է, էլեկտրոնը պտտվում է խելագար պրոտոնի շուրջ, կենտրոնի։ Կյանքը ծնունդ, մահ, ծնունդ, մահ, պտույտ է ամեն ինչ, չէ՞, կոր է։ Աստված մտածում է կորագից եւ մարդ մտածում է ուղագից։ Հայոց Այբենի տառերը կորի եւ ուղի փոխհարաբերությունների գաղափարագրեր են, պարզապես։ Եվ երբ որ գրում ենք չէ, որի անունը չարյաց է Այբենի մեջ, ինչ է կատարում, երբ որ արարից ձեռնարկում է մի բան, ասենք մի մրջուն քայլում է, մենք գալիս տրորում ենք, դադարեցնում ենք իր այդ մեկ կյանքը, այդ մեկ պտույտը, այսինքն երբ որ պտույտը չավարտած մարդկային մտածողությունը գալիս խանգարում է պտույտի ավարտման, դա 25-րդ տառն է, որը կոչվում է չարյաց։ Երբ որ արարից ձեռնարկում է ինչ-որ մի բան, մարդ իր գործունեությամբ գալիս նպաստում է շարունակականությանը, դա 23-րդ տառն է Այբենի, որը կոչվում է շնոր։ Երբ որ ձեռնարկում ես մի որևիցե բան, ավարտում ես այլ բան ես ձեռնարկում, սա էլ ես ավարտում, սա 12-րդ տարն է, որը կոչվում է լուսո, կատարյալ, կատարելապես։ Երբ որ ձեռնարկում եք մի բան, չավարտած այլ բան եք անում, հետ եք դառնում նախորդ կիսատը շարունակում, սա 34-րդ տարն է, որը կոչվում է ունայն։ Երբ որ ունայնության ներսում աստվածային մտածողության դետալ եք թողնում, ստացվում է 13-րդ տարը, որը կոչվում է խավար։ Եվ տարերի մեծ ամասնությունը, շուրջ 14 տար, կառուցված է ունայնության հենքի վրա։ Ասենք մենք արտարոց կարևոր է, ասենք հայ իրականության մեջ, նաև մտածողության մեջ կարևորում ենք, չգիտես ինչու, է տարաձևը, է էությունը, չէ խորքային չի մասնաբանելով, այն ինչ է, երբ որ որևիցե արարք համեմատում ես այ ունայնություն, համեմատում ես աստվածային պահանջի հետ, այդ դեպքում է կատարյալ էությունը դրսևորվում։ Այսինքն տարերը բաղադրված են մի քանի սկզբունքով։ Ունայնության, կորի, առանձնահատկություններ կա մի քանի տարի, դա արդեն տեզերակառույցի մասին պետք է պատկերացում ունենանք, որ նոր լուսաբանենք։ Հիմա գաղափարագրային կառուցվածքի օրինակ էլի բերեմ, ասենք Ռ-ն, որը կոչվում է ռաբբի, ուսուցիչ, Ռ տարաձևը բաղադրված է ռոպեից եւ ունայնությունից։ Ինչ է սա, որն է կատարյալ ուսուցիչը։
տառը հուշում է գաղափարագիրը։ Նախ ասեմ, առաջ անցնեմ, բացատրեմ երկու հանգամանք, ինչ է ռոպեն եւ նոր վերադառնամ ռաբի տարի գաղափարագրի մեկնաբանության։ Ուրեմն Հայոց այբենի մեջ ժամանակ երևույթին վերաբերվող երկու գաղափարագիր ունենք։ 10-րդ գաղափարագիրը, որը կոչվում է ժամանակաց, եւ 32-րդ գաղափարագիրը, որը կոչվում է ռոպե, ռոպե։ Հայոց լեզվում ռ-ով սկսվող մեկ բառ ունենք՝ ռոպե։ Այլ բառ չկա։ Եվ մեր ուշադրությունն է հրավիրում, ինչու այդ միակ բառը։ Այսինքն երկու ժամանակային միավոր բնութագրող գաղափարագրեր կան՝ ժամանակաց եւ ռոպե։ Օրը ունի 24 ժամ, ամեն ժամ ունի 60 ռոպե։ 24 անգամ 60 ռոպե կազմում է 1440 ռոպե։ Այսինքն մեկ օրվա պտույտի ռոպեների քանակն է 1440-ը։ Իրականում երկիր մոլորակը իր առանցքի շուրջ պտտվում է 1441 ռոպեի ընթացքում, այդ 1 ռոպեները 4 տարին մի անգամ կազմում են փետրվար 29-ը, հավելյալ օր։ Եվ Աստված ձեռքերի վրա դաջել է այդ թիվը 1441։ 1 օրվա ռոպեների քանակը 1441 թվականին կաթողիկոսի նստավայրը Կիլիկիայից վերադարձվեց Էջմիածին պարշապատ։ Տարօրինակ է, բայց 1441 երրորդ կոնգրեսի որոշումով Իրաքի վրա հարձակումը սկսվեց։ Ինչ որ լուրջ խորհուրդ կա այս ամեն ինչի մեջ։ Ինչև է։ Այսինքն ռոպեն դա աստվածային ժամանակային ընթացքի միավորն է։ Ժամանակաց նշանակում է բազմաժամանակություն, այսինքն աստվածային ընթացքի ժամանակային այդ պարտադիր ժամանակի մեջ տեղավորվելու շեղված վիճակները կոչվում են ժամանակաց։ Եթե որ մենք ասում ենք դժախ եւ դժողք, չէ՞, դեն կոչվում է դատավոր։ Դատավոր մի դեպքում ռոպեի, մի դեպքում դատավոր ժամանակաց։ Դա անընդհատ գործող համակարգ է, այսինքն եթե քեզ դատում է ռոպեի ճշգրիտ աստվածահաճո ընթացքի մեջ, դա դրախտային վիճակ է, քեզ շտկում է։ Իսկ եթե բազմաժամանակության մեջ է դատում քեզ, դա դժոխային վիճակ է, դա անընդհատ կատարվող գործընթացներ են։ Եվ վերադառնանք ռաբիին, ուսուցչին։ Ուրեմն ռն բաղադրված է ռոպեից, ռ-ից եւ ու-ից, այսինքն այն ուսուցիչը, որը սովորեցնում է աստվածային ճշգրիտ ընթացքը, այսինքն աստվածաճու ապրելու կերպի, ճշգրիտ կերպի տեղը եւ ցույց է տալիս ունայնության տեղը, իսկ ապրելու հնարավորությունը, ընտրելու հնարավորությունը թողում է քեզ, կատարյալ ուսուցիչը դա է, պաստորը։ Այսինքն գաղափարագիրը միանգամից հուշում է խորհուրդը, անելիքը, իմաստը։ Անչափ կարևոր է գաղափարագրերի խորհուրդը իմանալ եւ դրանով իսկ հասկանալ, թե գործածական լեզվի մեջ մենք ինչ ակամա սխալներ ենք գործում։ Նախ ասեմ, որ հայոց լեզուն մի քանի առանձնահատկություններ ունի և գրավոր խոսքի առումով, և որպես խոսքի համակարգ։ Ուրեմն միակ լեզուն է, որը ցույց է տալիս երևույթի էությունը։ Եթե որևիցե բառ երևույթի էությունը ցույց չի տալիս, դա հայերեն չէ։ Այսինքն մենք ասում ենք կորիզ, չէ՞, խնձորի կորիզ, բառի մեջ ի՞նչ արմատներ կան։ Եվ իզը, իզը ի՞նչ է, հետագից, չէ՞, կորգից, այսինքն ամեն մի կորիզի մեջ դրված է մեկ հատ կյանք, մեկ հատ կորգից, կորիզ։ Այսինքն այդ տրամաբանությամբ ենթարկվում են հիմնական եւ բուն հայերեն բառերը եւ ուրեմն նախ առաջի բառի հնչման ծագումնաբանությունը ամենավաղ հիշատակում դա Աստվածաշունչն է, երբ որ ասում է առաջագործության սկիզբ, ասում է
Աստված ասեց եւ եղավ։ Ստեղծում է Ադամին դրախտում եւ ասում է Ադամը ինչ կերպ կոչեց, այդպես էլ անվանվեցին։ Այսինքն ոչ թե Աստված Ադամին ասել է սա ծառ է, սա քար, այլ Ադամը այդ ոսկու մեջ տեսել է ոսկու հատկությունները, օհո, ասել է ոսկի, ծառ, ջուր։ Այսինքն Ադամը վերականգնել է այն բառը, որով ստեղծվել է տվյալ երևույթը։ Երկու գաղափարագրի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել, որոնք առօրյայում անընդհատ օգտագործում ենք, չիմանալով, որ լուրջ խեղում ենք կատարում եւ որը բերում է ճանաչման կեղծ ճանաչողության։ Ասում ենք իրերը դիր իրար վրա։ Ի տարի անունը 11-րդ գաղափարագրի իրաց է իր։ Ասում ենք իրար հետ խոսում ենք, ասում ենք իրատեսորեն, ասում ենք իրավունք, իրավաբանություն եւ առարկային ենք կոչում իր բառով եւ մարդուն։ Մենք ասում ենք երկ իր մոլորակ։ Այսինքն մենք ակամա ասում ենք երկ առարկա մոլորակ, հա՞։ Ուրեմն իր բառը մարդուն ցուցանելու համար բառն է, այո՞, ծայբենում, բուն հայերենում։ Մենք երկիր մոլորակ, ասում ենք երկմարդ մոլորակ, կին տղամարդ։ Պարզապես եւ տերունական աղոթքում մենք ասում ենք հայր մեր, որ երկինս ես։ Չէ՞։ Քո արքայությունը թողա, քո կամքը լինի, ինչպես երկնքում է, այնպես էլ երկիրի վրա։ Հիմա, ուրեմն, երկու մյուս գաղափարագրի մեկնությունը տանք ու նորից անդրադառնանք տերունական աղոթքին, որ անգամ, ասենք, հոգևոր դասի եւ հոգևոր գիտությունը էլի մեզ ոչ ճիշտ է լուսաբանում, մեկնաբանում, մատուցում տերունական աղոթքի խորուրդը։ Եվ գաղափարագիրը, որը կոչվում է երկինք, մենք վերև ենք հասկանում, վերև երկինք, սակայն երկինք նշանակում է երկակի։ Նախ դավանանքի մեջ առաքելական, որի կրողն ենք եւ առաջնորդ հողագնդի վրա մարդկության պատմության ընթացքում, առաքելական դավանանքը մեկ առանձնահատկությունն է, ասում է Աստված ամենտեղ է, նաև քո մեջ է, բացահայտիր ներսիդ Աստծուն։ Մնացած բոլոր ուղությունները ասում են ինչ որ միտեղ Աստված է, ինչ որ մեկը միջնորդ է կամ ոչ ոք իրանկությունի միջնորդ լինել։ Օրինակ մահմեդականության մեջ ասում է ոչ ոք իրանկությունի քո եւ Աստծո միջեւ միջնորդ լինելու։ Կաթոլիկ ուղության մեջ ասում են այս ինչ մարդ, ասենք Ռոմի Պապը կարող է քո եւ Աստծո միջեւ միջնորդ լինելու։ Առաքելական դավանանքը ասում է քո մեջ է, բացահայտիր քո ներսիդ Աստծուն։ Որովհետև բավական է դավանես քեզնից դուրս դրված ինչ-որ բանի, այն բանով քեզ վրա իշխանություն է ձևավորվում։ Հիմա, երբ որ Աստծո առաջարկությունը հիմքերը դիտում ես, տեսնում ես, որ հիմքում դրված է զույգությունը, Աստծո առաջարկության, կենտությունը Աստծո չէ։ Բնագիտության մեջ գոյությունը հայելայնության, սիմետրիայի գաղափարը եւ հիմքը, տեսաբանության մեջ։ Ամեն ինչ հիմքում բնագետը զույգություն է տեսնում, պլյուս մինուս, վերև ներքև, չէ՞։ Եվ հետևաբար տերունական աղոթքում մենք ոչ թե Աստծո տեղը գիտենք, ասում ենք հայր մեր, որ վերևն ես, դրանով խախտում ենք դավանանքի իսկ հիմնական սկզբունքը, նույն լինելով առաքելական դավանանքի գրող մարդիկ, հա՞։ Դե դուք պատկերացրեք, հողագնդի վրա մենք վերև ենք նայում, մեր հարազատները, ասենք Լոս Անջելեսում, իրենք էլ են վերև նայում, կլորա, չէ, գունդա։ Իրենց վերևն ու մեր վերևը հակառակ են իրար, ասենք թե, տարական տրամաբանության։ Հետևաբար, տերունական աղոթքի մեկնաբանությունը ըստ
Մեսրոպյան գաղափարագրային այբենի ստացվում է հայր մեր, որ երկակիության մեջ ես, ոչ թե վերևը, եւ որ ավետարանում ասում է ոչ ոք չի տեսել եւ չի կարող տեսնել Քրիստոս Հիսուսի ասում հորը եթե ոչ ինձնով մարդուն չի տրված տեսնելու ուրեմն աստծո գործերը գործերի մեջ կարող ենք իրենց տեսնել էությունների մեջ հայտնության մեջ ասում է Հովանու ավետարանում ասում է ես եմ այն որ է ես եմ էությունը էությունների մեջ փնտրի ինձ հիմա Տրինական աղոթքում ասում է հայր մեր, որ երկակիության մեջ ես։ Ասում ենք արդեն գիտենք, որ որտեղ զույգություն կա, այնտեղ Աստծո կամքը կա, ինքն է հեղինակը, կենտը Աստծո չի։ Քո արքայությունը թողա, քո կամքը լինի, ինչպես զույգության մեջ է, այնպես էլ երկ իրի վրա։ Ինչի վրա ենք ուզում Աստծո արքայությունը։ Երկ մարդու վրա։ Բավական է Երբ մարդու կին տղամարդ հարաբերությունների վրա լինի Աստծո արքայությունը, ամեն ինչ հայտնվում է Աստվածային վիճակի մեջ։ Այսինքն, օրինակ բերեցի, որ գաղափարագրային ճանաչումը այբուբենի, որպես գաղափարագրերի այբուբեն, իսկ բանը մեզ տալիս է հնարավորություն ընթերցելու, հասկանալու խորքային գիտելիքներ հոգևոր տիրույթի, բնագիտական տիրույթի։ Տեսնենք տարերի կարգաթվերը մեզ ինչ են հուշում, ասենք մեր էպոսի մասին, հա՞։ Ինչ է էպոսը, ինչով է ավարտվում։ Փոքր մահերով, հա՞, որը ուր մտավ ագռավաքար, հա՞, և սպասում ենք երբ դուրս գալու, դե տեսնենք, Ուրեմն Տեսնենք երբ դուրս գալու մայրը ագրավաքարից այբենը հուշում է եւ ասում որ այդ ստեղից Ուրեմն ասված որ ձայնավորի ձայնավոր առանձին խորհուրդներ են եւ թագնագրության ընթերցման տարընթերցման Վերցանման տեխնիկան հետևյալն է, ձայնավորի ձայնավորը առանձին իմաստներ են դիտարկում։ Եվ Մ 23-րդ տարն է, Հ 16։ Գումարենք։ Ինչ կստանանք։ Իհարկե 36։ Էն 7-րդ տարն է, Ռ 32։ Գումարենք ինչ կստանանք։ Ստացանք երկու թիվ մհեր բարի մեջ, Մեսրոպյան այբենի տարերի քանակ եւ ներկա է այբենի։ Այ քեզ բան։ Ամբողջ էպոսի գաղտնիքը մհեր բարի մեջ դրված է։ Ագրավակ հարում փակվեց, չէ՞։ Ագրավ եւ քար, ակը Մեսրոպյան այբենի առաջի եւ վերջի տարերն են։ Քը արի մեջ, քն 36-րդ տարն է, 36 արի, այսինքն հայ ազգը փակել է ինքը իրեն այբուբենի մեջ, ինչ ենք արել, ինչ կերպ ենք խեղել մենք այբուբենը, որ փակվել ենք ազգովի, որ այս օրին ենք արժանացել, չնայած շատ լավ օրի ենք։ Ուրեմն, 9-րդ դարում Իվերուս տրված գաղափարագրային համակարգի գաղափարագրային այբենի գաղափարագրերը այն ժամանակ առայսօր կոչող տարերը մենք դարձրինք փոքրատար մեծատար 12-րդ դարում եւ դրանից հետո ավելացրինք եւ օֆն այբենին եւ հիմա հայերս գրում ենք ոչ թե Մեսրոպյան այբենով, այլ հայոց այբուբենով, որը ունի քանի տարաձև, 78 տարաձև, որը Մեսրոպինը չէ։ Եվ
Տեսնենք Այբենը ինչ է հուշում, ինչ են կարել մեր ձեռամբ, երբ որ ավելացրել ենք եւ օֆան։ Ուշադիր լսեք, ամեն հայ մարդ պարտավոր է իմանալ, թե իր նախնիները ինչ են արել, որի արդյունքում ինչու է տարապում ինքը, հա։ Թվերը ինչ են հուշում, երբ որ գումարում ենք ԵՕՖ-ի կարգա թվերը, ստանում ենք 114։ Տեսնենք ինչ է թիվը, որտեղ կա այդ թիվը։ Մուհամեդի Ղուրանը, այսինքն Մահմեդականների սուրբ գիրքը, որը Ղուրան է կոչվում, ունի 114 գլուխ, այնտեղ սուրահներ են կոչվում։ Այսինքն Աստծո տվածին մեր ձեռամբ մենք ավելացրել ենք Մուհամեդի զառանցանքները։ Թեթև ձեռով ասած։ Եվ անչափ հետաքրքիր է, որ հայոց ներկայիս սահմանադրությունը, որով ապրում ենք, որ ուզում ենք փոխենք, այսպես ասած, 114 հոդված ունի։ Շատ հետաքրքիր է, որ մեր դրոշի անունը, պաշտոնական անունը Եռագույն է, դա գույների քանակ չի, դրոշի անունն է։ ԵՌԱԳՈՒՆ, կարգաթվերը գումարում ենք, ստանում ենք 114։ Հա՞։ Անչափ հետաքրքիր է, որ եւ տխուր, որ խաչելությունը 2000 տարի առաջ արվել է 114-րդ օրը, երբ որ օրը սկսում է երկարել դեկտեմբեր 21-ից, 114-րդ օրն է խաչանել։ Այսինքն թվերը եւ գաղափարագրերի կարգաթվերը եւ իմաստաբանությունը խոսում եւ ցույց է տալիս կյանքային խորքային ճշմարություններ, որով ապրում ենք ակամա, որի արդյունքում մենք կամ երջանիկ ենք, կամ ասենք պատերազմային վիճակում։ Արարիչ, բովանդակ գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, հագավոր ժամանակաց իրաց, լուսո խավարի ծված կենսագանաց համայնի, ձայն ղողանջած ճեմարան մտած, Հիսուս Նազորեցի շնոր օգեշունչ, չարյած պատավի ճանադիր ռաբբի, սուրբ վկայություն, Տեր ռոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի։Արարիչ, բովանդակ գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, հագավոր ժամանակաց իրաց, լուսո խավարի ծված կենսագանաց համայնի, ձայն ղողանջած ճեմարան մտած, Հիսուս Նազորեցի շնոր օգեշունչ, չարյած պատավիչ ճանադիր ռաբբի, սուրբ վկայություն, Տեր ռոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի։ Ամենամեծ ավերածությունը կատարել ենք լեզվի նկատմամբ, երբ որ ավելացրել ենք ոչ միայն տար, այլև հնչյուն, ֆ հնչյունը, որը հայազգը չի ունեցել ի սկզբանե, եւ այդ ֆ հնչյունի մեջ է թաքնագրված նաեւ արցախցու կարևորումը, ձեր յուրականչուրի կարևորումը եւ ինչքան ինչ ահավոր ուժեր են աշխատում ձեր յուրականչուրի նկատմամբ խեղելու համար, ասեմ օրինակներ եւ ասեմ ինչ է ֆ-ն։ Միշտ 12-րդ դարը ոչ մենք, ոչ ռուսները չենք ունեցել ֆ։ Ֆ-ն բխում է աֆրիկյան լեզուներից։ Մենք միջև իմ ասում ենք փարավոն, չէ՞։ Բնագրերեն բոլոր լեզուներով ֆարաոն, ֆ-արաոն, հա՞։ Ուրեմն Ռուսկաբանության նախկին ռենգեն ինստիտուտում, որտեղ փող տնորեն եմ աշխատում, նաև կատարել եմ ուսումնասիրություններ հնչյունների եւ կենսաբանության երկխոսության։ Եվ հետաքրքիր բան է կատարվում։ Երբ որ հայոց մեսրոպյան
Aybeni hamarjek hinchunnern es matutsum marmenin. Մենք ունենք էներգիաներ, բոլոր կենսը էներգիաները ակտիվանում են։ Ֆ հնչյունի դեպքում երկու շատ կարևոր, անչափ կարևոր միջօրեկան իջնում է զրոյի, որոնից մեկը պաշտպանական իմունոհամակարգն է ապահովում, այն մեկը վերարտադրման, սերուն տալու միջօրեկանը։ Այսինքն Ֆ-ն սպանում է մարդու մեջ էներգետիկ երկու միջօրեկան, իջեցնելով զրոյի։ Եվ ամբողջ Արցախյան պատերազմը անարատ հնչյունակազմը պահպանելու համար է եւ Աստծո գործն է, Աստծո ձեռով է արվում, որովհետեւ առ այսօր Արցախցին չունի Ֆ-ն։ Այն տեսեք, որտեղ է գաղտնիքը։ Մեր այբենը ի՞նչ է հուշում, թե ինչի համար է ամբողջ այս տարապանքը։ Եվ ըստ իս արծ աղջի աղը, աղը։ Ավետարանում ասում է, եթե աղը անհամանա, այսինքն եթե Ֆ-ն մտնի քո մեջ, ես էլ ինչո՞ւ մնացածին համեմեմ, չէ՞։ Եվ ի՞նչ է Ֆ-ն։ Ֆ-ն նախ որպես տարաձև չի համապատասխանում Մեսրոպյան Այբենի որևիցե տրամաբանության, չի տեղավորվում։ Ֆ-ն բնության մեջ որտեղ է հանդես գալիս։ Նախ ինստիտուտում դիտարկումների ժամանակ պատկերագրերը դուրս բերեցի բոլոր հնչյունների։ Յուրաքանչյուր հնչյուն մաքուր անարատ հայերենի կանոնավոր տեսք ու պատկեր ունի։ Ֆ հնչյունը անդեմ է տարերային վազվզող անկապ։ Եվ բնության մեջ, երբ որ նայում ես Ֆ-ն, որտեղից է հնչում, օձից։ Մենք ոչ թե օձի թույնից ենք վախենում, այլ ինչից? Ձայնից։ Որովհետև ձայնը կա, ազդակը կա, բայց անորոշ է, չես տեսնում, չես պատկերացնում, ինչի հետ գործ ունես։ Փոքրիկ փիսիկը մի առելի գամփրի վախեցնում ինչով? Ֆշշալով։ Աշխարհի բոլոր շուն պահողները առանց ազգային պատկանելության, չինացի, ճապոնացի թե անգլիացի, բոլորը իրենց այդ գազանին շանը սաստում են մեկ հնչյունով. Ֆու։ Ասացին ֆու ու այդ գազանը խառնվում է իրար ու մոլորվում է, ինչ պետք է անել, պետք է կծեր, չէ՞։ Այմա եթե ձեր հետևից շուն վազի, անպայման շրջվեք, ասեք ֆու ու ինքը կմոլորվի։ Անսպասելի է հարվածից, հա։ Ուրեմն անչափ կարևոր է եւ անչափ խորքային նշանակություն ունի, որտեղ է դրված Ֆ-ն։ Ֆ-ն դրված է ցավոք սրտի շատ մարդու համար կենսական եւ հոգեոր անչափ կարևոր հատվածներում, տեղերում դրված է նախ Մեսրոպյան հայոց հրաշք Այբենի գլխին վրա։ Դրված է իդեպ Ֆ-ն, երբ որ ավելացրինք, կորցրինք պետականությունը ու մեր հոգու հանգիստը նաև։ Ֆ-ն դրված է աշխարհի առողջապահության վրա որպես նշան, օծի կերպարով։ Տեսել եք։ Այսինքն այդտեղ գործում է այդ Ֆ-ն, բա ո՞նց։ Ասում են Ֆ-արմակոլոգիա, դեղագործություն այդպես է կոչվում։ Ֆ-ի արարման տիրույթ։ Դոլարի վրա է դրված, ՆԱՏՕ-ի խորհրդանիշ է դրված եւ ի վերջո դրված է ամենակարևոր ու մաքուր հոգեոր երևույթի երաժշտության վրա, որպես սոլի բանալի։ Եվ ամեն տարի միլիոնավոր մարդիկ երաժշտական դպրոց են վերջացնում, բարձրագույն, բայց հողագնդի վրա մնայուն երաժշտություն չի ստեղծվում, ինչու՞։ Կանոնավոր կրթության արդյունքում Ֆ-ի ներգործությունը այնքան խոր է, որ մարդը դադարում է ծնել, գեներացնել, ստեղծել։ Իրենք որպես կանոն դառնում են հրաշալի կատարողներ, բայց ստեղծելու հատկությունը կորցնում են, այդ գենեզիսի հատկությունը։ Եվ դասական մնայուն արժեքներ երաժշտության ոլորտում, աշխարհի մարդկության պատմության ընթացքում
այն ստեղծել է սովորաբար մարդը, հետո է գրել սովորել։ Սովորաբար անկիրթ մարդիկ են ստեղծել երաժշտությունը։ Այսինքն կանոնավոր գրագիտություն չեն ստացել այս կերպ։ Ֆային, էլի։ Սոլի բանալիով։ Եվ սա արել ենք մենք մեր կոտրած ձեռքով, ավելացնելով, խախտելով Մեսրոպյան Այբենը եւ տոնեցինք վերջերս 1600-ամյակը, թեմի առաջնորդը Պարքև Սրբազանը, ի դեպ, զեկույցում իր ելույթում նախագահից հետո ինքը ելույթ ունեցավ եւ Էլի համանման գաղափարը առաջա ներկայացրեց, որ այն ինչ որ ժամանակի ու մարդու բերումով բերել եւ փոփոխության է ենթարկել Այբենը, կարծում եմ ժամանակն արդեն ազատվել, հրաժարվել այդ ավելորություններից, որպեսզի անարատացվի գրավոր խոսքը եւ բանավոր խոսքը, բնականաբար, եւ մաքրվի հայոց լեզուն։ Հիմա ընդհանրապես համայն հայության համար գեր խնդիր է քերականությունը, որ լեզուն է ընդհանրական, գրավոր խոսքի, բանավոր խոսքի նաև։ Այսինքն գրավոր խոսքի համակարգը խեղել ենք, արդյունքում հանգվել ենք կեղծ խեղված Այբենի հիմքով, կամենում ենք օրինաչափություններ դուրս բերել եւ կանոնացնել քերականությունը, որը հնարավոր չի պարզապես։ Եվ ասել եմ, որ մեզ օգնության է գալիս Մեսրոպյան հրաշք Այբուբենը, որպես գաղափարագրերի Այբուբեն, եւ Այբենի կառուցվածքը որպես գաղափարագրեր, թվային համակարգը, իմաստը տարերի գաղափարագրերի, եւ մի քանի համադրումներ հնարություն են ընձեռում վերցանել, հասկանալ եւ բացահայտել առարչային սկզբունքները, ինչի համար եւ ինչ սկզբունքներով ստեղծել են մեզ։ Նախ մենք գլուխ ենք գովում, թե մեր խաչը շալակած ստանում ենք, չէ՞։ Խ, Ա, Չ տարերի կարգատվեր, երբ որ գումարում ենք, ստանում ենք էլի 39-ը։ Եվ ճիշտ ենք ասում, որ մենք մեր խաչը շալակած ստանում ենք։ Իդեպ։ Ուրեմն, իմ կենցաղային կարևորում ունեցող ձեր անվան հետ վերաբերող մի քանի ասենք գաղափարագրից օգտվելու օրինակ։ Իկ, ասում ենք Աշոտիկ, Իկով անուն ով ունի։ Հասմիկ, խնդրեմ, հրաշալի անունը։ Հասմիկ, Տաթևիկ, Իկ։ Երբ որ ասենք Աշոտիկ է, երբ որ երեխան փոքր է, ասում ենք Իկ։ Դե փոքրացուցիչ մասնիկ են գրել։ Բայց տեսնենք թակնագրությունը ինչ է ասում։ Իկը ին կոչում էր իրաց, չէ՞։ Կն կոչում էր կենսականաց։ Ուշադիր նայեք ինչ է կատարվում, երբ որ ուրեմն անվանը ավելացրինք Իկ, դարձրինք Աշոտիկ։ Իրականում մենք Իկով ավելացրինք անվանը իրաց կենսականաց պատաղիչ, որը կոչվում է մարդկային կենսական փորձություն։ Մարդուն երկու հնչյունով ուղարկեցին կենսական փորձության մեջ։ Երբ որ արդեն մեծ է, արդեն գիտի կենսական հարցերին փորձել պետք է, արդեն մեծ է, ամոթ է Աշոտիկ, ասենք, Աշոտը արդեն հետ ենք խլում այդ Իկը։ Բայց անուններ կա Տաթևիկ, Հասմիկ, որոնք ուղեկցում են մարդուն անընդհատ։ Միջավայրը ակամա տվյալ մարդկանց անընդհատ փորձության մեջ է պահում։ Մբա։ Եվ երբ որ դիտարկում ես իրադարձությունների ընթացքը, մարդու կենսագրության ընթացքում, չէ՞, անչափ իգի պարագայում խառնի ճաղանց ես պատմություններ են, այդ իրադարձությունները քեզ չեն հանգիստ չեն թողում, բացական իմաստով, էլի, արտաքին ազդակները։ Եվս մի օրինաչափություն, որ հարկ եմ համարում ձեզ ներկայացնելու, վերջերս անընդհատ խոսվում է 666 թվի մասին։ Լավ, բերեք տեսնենք
Թագնագրությունը ինչ է ասում 666-ի Ուրեմն Երբ որ ավետարանում Քրիստոս Հիսուսի ծննդյան մասին ասում է, արևելքից մոգերը բերեցին, ինչ բերեցին, ով կասի։ Բերեցին ոսկի կնդրուկ զմուրս։ Ոսկի կնդրուկ եւ զմուրս։ Ո՞ տարի թվային արժեքը 600 է։ Կ-ինը 60 եւ Զ-ինը 6։ Այսինքն Աստծո ծննդին բերեցին մարդեղեն արժեքներ 666։ Հիմա սա իդեպ։ Ինչ է 666-ը։ Մենք հնարավորություն ենք թիվը տարընթերցելու, կարդալու, թիվը վերացելու բառի եւ բառը վերացելու թվի։ Ըստ գաղափարագրային Այբուբենի։ Եվ արդյունքում կարդում ենք 666-ը ինչ է։ Կոչվում է այն երևույթը, այսինքն որը բերում է մարդուն ոգեշունջ զորավոր, զորությամբ ոգեշնչելու, կենսականաց զորավոր, կենսական խնդիրները զորությամբ ակտիվ ոգեշնչելու, ոչ թե հոգևոր։ Ղողանջած ժամանակած արարիչ ըստուն թագավոր։ Այսինքն այն երևույթը, որը բերում է մարդու մոտ ակտիվացում է կենսական խնդիրները, ոչ հոգևոր, եւ բազմազեվություն է առաջացնում եւ դառնում է մարդու ներաշխարհի թագավոր, դա կոչվում է 666։ Այսինքն այն մղումները, որ շատ փող, մեծ, այսինչ մեքենաներ, թանկ, չգիտեմ ինչ, մեծ շենքեր, այս մղումները սրանք ամբողջը 666-ն։ Դա մի կտրոն չի, որի վրա լինի այդ բանը, ասենք չարը, որ դրան շփրտես են կողմ եւ դրանով չարը վերանա։ Այսինքն այդ տրամաբանության, երբ որ դիտարկում ես, ստացվում է, որ ամբողջ կյանքը ներծծված 666-ը։ Եվ այդ պատճառով անչափ կարեւոր է դրան հակադարձելու միակ ձևը որն է՝ գիտությունը, կրթությունը եւ հոգեոր զարգացումը։ Այսինքն Մեսրոպյան Այբենը գաղափարագրերի որպես Այբեն նորից եկավ մեզ հուշելու եւ օգնելու, թե ինչ կերպ կողմնորոշենք կեղծ գաղափարների, կեղծ խոսքերի, կեղծ արժեքների նկատմամբ ինչ կերպ վարվենք, ոնց հակադարձենք։ Վերջերս սկսվեց, կարելի ասել, երրորդ համաշխարհային պատերազմ, որի պայմաններում ենք, որը Աստված հեռու պահի հայ ազգից, հատկապես Արցախից, որովհետև Արցախում է անթեղված Աստծո մաքուր հնչյունակազմը ձեր մեջ, ձեզնով, Արցախում է անթեղված Աստծո ստեղծած մարդկային ապրելու կերպի օրինակները, նմուշները։ Եվ ի վերջո պատահական չէ, որ Մեսրոպ Մաշտոցը եկավ եւ Արցախում հիմնադրեց դպրանոցներ։ Պատահական չէր, այնքան էլ ժամանակ չի անցել, 1600 տարին շատ չի։ Եվ այսինքն խնդիր ունենք աշխարհի այս ահավոր հարցակման պայմաններում մեր ինքնության պահպանման խնդիր ունենք եւ հիմա խոսում ենք այն արժեքների մասին, որոնք հարկավոր է պահպանել պարզապես։ Նախ մեր ինքնության համար, հետո մնացյալի համար։ Եվ հայտնության մեջ գրվում է Արմագեդոնի մասին։ Կինոներ են հանել, գրականություն է տպվել, Արմագեդոն աշխարհի կործանում եւ այլ եւ այլ։ Արմագեդոն կարգաթվերը, երբ որ գումարում ենք, ստանում ենք 114։
Այսինքն հայտնության մեջ ասում է բոլոր անմաքուր ոգիները հավաքելու է Աստված Արմագեդոնում եւ կորստյան է մատնելու։ Այսինքն սկսվել է մի գործընթաց, ինչ կերպ կար հայկ բելի ժամանակ, երբ որ մարդկային զեղությունը եւ Աստվածադիր օրենքների շեղումը կուրացրել էր եւ Աստված պարզապես վերածվեց Բաբելոնը։ Աստված վերածեց աշխարհի մարդկությանը, թողեց Նոեին իր 3 զավակներով ընդամենը։ Այսինքն իր Աստվածադիր կարգով ապրելու նայում է ով այդ կարգի մեջ, զգուշացնում է 1000 անգամ, անվերջ անգամ, որ դարձի արի, արի ապրի այս կերպ, այլապես պարզապես կոչնչացնեմ։ Դուք նայում եք աշխարհով մեկ ինչքան արյուն է հեղվում, բնական աղետների, հրեշավոր մարդակերության տարբեր իզմերի անվան տակ։ Այսինքն այդ Արմագեդոնը արդեն սկսված է եւ մեր դասախոսության եւ ընդհանրապես հայոց լեզուն բնագիտական առարկա ուսուցման իմաստը եւ նպատակը սա է, որ հայերս գիտակցենք, հասկանանք, թե ինչ է ընծայաբերվել մեզ հայերիս, բնականաբար պատասխանատվության ու պարտավորվածության չափը հասկանանք, գիտակցենք, ինչ բերի տակ ենք մենք, որ Աստծո խոսքն է կրում պարզապես, որ Աստծո խոսքն է խեղել, դրանով իսկ մեղավոր ենք նաև աշխարհում կատարող բացական իրադարձությունների համար։ Ու ես կարծում եմ, այս ամբողջը մտահոգության նյութ կդառնա մեր մտահոգականության համար, որովհետև օրինաչափություններ չեն, սա արդեն գործող օրենքներ են, որովհետև օրինաչափությունները կարող են պատահականություն ունենալ, այսքան զուգահեռները չի լինում պատահական, եւ իշխանական քաղաքական ընթացքը իշխանավորների, քաղաքական գործիչների, տնտեսական, պետական գործիչների, հատկապես կրթական ոլորտի, որ կարողանանք հայոց ազգի սրբարանային արժեքները անարատ մաքրենք, դնենք սեղանին եւ այսուհետ դավանենք եւ իմաստավորենք մեր կյանքը, մեր անելիքը եւ ասելիքը։ Շնորհակալություն դասալսման համար։ Արարիչ, բովանդակ գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, հագավոր ժամանակաց իրաց, լուսո խավարի ծված կենսագանաց համայնի, ձայն ղողանջած ճեմարան մտած Հիսուս Նազորեցի, շնոր օգեշունչ, չարյած պատաղի ճանադիր Ռաբբի, սուրբ վկայություն, Տեր ռոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի։